Էրդողանն ասում է. «Պետք է պատմաբանների հանձնաժողովով քննենք 1915 թվականի մութ էջերը»։ Նիկոլենք ասում են, հայոց ցեղասպանության ճանաչումը առաջնահերթություն չէ, դեռ պետք է պարզենք ինչ է եղել։ Նույն բանը չեղավ։ Արարատն ասում, պատմությունը պատմություն, հարևանությունը հարևանություն։ Նիկոլն էլ ավելացնում է, մենք Հայաստանը, Թուրքիան, Ադրբեջանը զգում ենք իրար կարիքը։ Բա դա հենց ադրբեջանա-թուրքական իշխանության պահվածք է։ Նիկոլ Փաշինյանը մեզ համոզում է, որ մենք խիստ ունենք Ադրբեջանի ու Թուրքիայի կարիքը, շատ խիստ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մի հակառուսական պրոպագանդայի թռուցիկ կար, ուղղված սովետական բանակին, գերության միջով դեպի ազատություն։ Ֆինների մոտ տաք է եւ կուշտ։ Հիմա այ այս պրոպագանդայի նման Նիկոլը մեզ կոչ է անում հանձնվել թուրքերին ու ադրբեջանցիներին։ Սրանց քարոզած խաղաղությունը դա է, գերի հանձնվենք։ Ադրբեջանն ասում է. «Ճանաչենք Արցախը Ադրբեջան»։ Ճանաչեք Արցախը Ադրբեջան։ Հայաստանի իշխանությունն ասում է. «Ղարաբաղը երբեք Հայաստան չի եղել»։ Նույն բառապաշարն է, դրա համար էլ ասում ենք ադրբեջանա-թուրքական իշխանություն։